Կրիստալայն համով ջուր պատմական աղբյուրից։ Ընդհանրապես վերջին 5 տարում կատարյալ դեբիլների հավաքածուը հայտնվել մեր եթերներում լուրջ դեմքով մեկնաբանների։ Արևմտյան տարբեր ֆոնդերի կողմից ֆինանսավորվող կատարյալ դեբիլների, որոնք իշխանության փոփոխության դեպքում պետք է անհապաղ կալանավորել որպես օտար երկրյա գործակալների։ Բոլոր այն մարդկանց, որ ինչ-որ բան են, Անժելա ջան դարը, այսինքն ինչ-որ գիտնականների տեղ են իրանց դրել, լուրջ վերլուծավորնակ Դավիթ Գրիգորյան մի հատ կա, որ ինչ-որ եթերներ ամտում լուրջ դեմքով, ես Դավիթն եմ, ես իմ տղան, ու ապուշությունների շարան, ու շատ ավելի զազրելի է, որ այդ ապուշությունների շարանը տասնյակ հազարավոր մարդիկ նայում են։ Լավի վերջը ուշքի եկեք, ինչքան կարելի է նման երշություններ լսել։ Չեք տեսնում, որ երկիրը գնում է ձեր ձեռքից, չեք զգում, որ օրից օր փոքրանում եք։ Չէ, իրանք պետք է խոսեն, իսկ զերապտի քրեական գործեր արուցեն, հենց այդ է ամբողջ հարցը։ Ղարաբաղցիներ, ձեզ էլ եմ դիմում, վերհիշեք, որ 2018 թվականին ձեր ներկայիս նախագահի հրամանով ձեզանից որոշները նախագահ Քոչարյանի նկարը, այս տիպի նկարը, այո, մեքենաները փակված Արցախից եկել եք մասնակցելու հավաքի։ Հիշեք, մասնակիցներ, չգիտեմ խի եք դա, Արայիկը փող էր ձեզ բաժանել, թե վախացրել էր, բայց այն ինչ որ դուք այսօր ունեք, այդ դրա արդյունքն է։ Այդ եք դուք անում։ Ամեն մեկը պիտի իր թե ընտրության համար պատասխան տա, թե առարկների համար։ Ձեզանում շատ շապերը կան, որոնք արժանի են շատ ավելի լավ իրավիճակի, քան այսօր կաք։ Բայց Արայիկին ես չեմ ընտրել, Նիկոլին ես չեմ ընտրել, դուք եք ընտրել Արայիկին, վռնդեք դրան Ղարաբաղից, վռնդեք։